Այո, ելույթ եմ ունենալու։ Իսկ քվեարկելու եք, պարոն Սարգսյան։ Քվեարկելու չգիտեմ, հլա հաստատ քվեարկեմ թե չէ, բայց ելույթ հաստատ կունենամ։ Մինչև թե հաստատ քվեարկեք թե չէ, պարոն Սարգսյան։ Շատ սովորական, նախ եթե նայեմ տեսնեմ, որ քվորում չկա, չի ապահովում, չեմ մտնելու դալիճ։ Հարցեր չեմ տալու, իրա ելույթը չեմ լսելու, նստելու եմ կաբինետումս, հենց գա մեր ելույթ ունենալու ժամանակը, մտնելու եմ, գրանցվում ելույթի ու ելույթ ունենալու։ Բայց քիչ է քվեարկել։ Չգիտեմ, այդ հենց կորոշենք։ Բայց ձեր գործընկերը այժմ դրսում է քաղաքացիների հետ, պարոն Սարգսյան։ Ճիշտ անում, ինքն էլ չի բացառվում մտնի։ Պարոն Սարգսյան։ Ինքն էլ չի բացառել, որ կմտնի։ Նիկոլ Փաշինյանը նկատի ունեք, թե այդ Մոր Մարիկյանը։ Շնորհակալություն։